Հրանտ Վարդանյանը գրում է. Բումերանգի օրենքը հաստատուն է. Տիեզերքում ոչ մի էներգիա չի անհետանում. Հայաստանին վատ վերաբերվողը, դավաճանողը, նսեմացնողը թե ներսից թե դրսից լավ չի ավարտելու, չի մարսելու. Ամեն բան իր տեղն է ընկնելու. Էներգիայի բումերանգի օրենքը հաստատ է, սա բոլորին է վերաբերվում, թաքնվելու տեղ չկա։ Մնում է ինքներս մեզ չվնասենք մեր շտապողականությամբ, անհամբերությամբ։ Իլհամը, Պուտինը, Էրդողանը երեքն էլ խավարի մեջ կհայտնվեն։ Մի ոպե չեմ կասկածում, այդ օրը շատ հեռու չի։ Հրանտ Վարդանյան։ Կեց է այն Հայաստանը, որ վաղն է գալու։ Բարեկամներ, երրորդ համաշխարհայինը նոր թափ է առնում։ Իսրայելով է այն սկսվում, թե Իսրայելն է սկսում, շուտով պարզ կլինի։ Թուրքիան խաղեր է տալիս, զարմանալիորեն Պաղեստինի անկախություն է ուզում։ Տեսնես մտքին ինչ կա, դավաճանում է գործակցին։ Երեկ էլ ռուսներին դավաճանեց, Ղրիմը համարելով Ուկրաինայի անբաժանելի տարածք։ Ամեն վարկյան փոխվում են հարաբերությունները։ Ալիևը Վրաստան է վազում, երևի թե կանխելու Հայաստան մտնող օգնական ուժերը։ Չի կարող, քանզի միջամտող պետությունները հզոր են։ Ինչ իմանանք, Աստված մեծ է։ Ինքնամաքրվեք և հավատացեք, որքան Ադրբեջան ու Թուրքիան հայեր սպանեն, այնքան և կրկնակին իրենց ցեղակիցներն են զոհեր տալու։ Երեք բռնազավթված Նախիջևանի թուրքական օդանավակայանը այրվել է, զոհերի թիվը անհայտ է։ Մեզ քնեցնելով կոտորեցին, իրենք արթուն են կոտորվելու։ Միանշանակ է, այս հրդեհը Արցախի բենզալցակայանում կազմակերպված իրենց դիվերսիայի պատասխանն է։ Զորանանք ու հզորանանք, հայեր, մենք էլ կորցնելու ոչինչ չունենք, սթափ ու զգույշ գործենք։ Կեց է Հայաստանը, որ վաղն է գալու։ Եթե ամեն մեկս մեր տեղում լինենք, մենք 1 միլիոնանոց բանակ կունենանք։ Այո, հենց այսպես պետք է մտածել, այլապես կարկուտը ծեծաստեղն է ծեծում, լացը լաց է բերում։ Գործենք, բարեկամներ, գործենք։ Բանաստեղծուի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։ Արմեն Պետրոսյանը գրում է. Ադրբեջանը ձգտում է տապալել արևմտյան հարթակներում բանակցային գործընթացը։ Հայաստանի անելիքները. առաջին, Ալիևը հրաժարվեց մեկնել Գրանադա, ըստ էության բոյկոտելով հնգակողմ ձևաչափը։ Երկրորդ, Ալիևը համաձայնություն է հայտնում 3+3 ձևաչափով տարածաշրջանային ներուժով եղած խնդիրները լուծելու հնարավորությանը։ Երրորդ, Ալիևը մեկնում է Թիբիլիսի, շահագրգռվածություն ցուցաբերելով Վրաստանի միջնորդությամբ Հայաստանի հետ անմիջապես բանակցություններ սկսելու հարցում։ Եվ չորրորդ, Ալիևն ու Էրդողանը խառնում են Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ քաղաքական խոսույթը, ձգտելով մոլորեցնել Հայաստանին, եթե միջանցքը Հայաստանի տարածքով չլինի, կլինի Իրանի տարածքով։ Ավելին, Իրանի հետ նոր ենթակառուցվածքների ստեղծման պայմանավորվածությունների ցուցադրական մեկնարկ է տրվում ակնհայտ արեստական հապճեպության պայմաններում։ Վերոնշյալի համատեքստում կասկածից վեր է, Ադրբեջանը ցանկանում է նաև Հայաստանի ձեռմամբ չեղարկել արևմուտքի միջնորդության բանակցությունները, նոր, մոռացված նախկին ձևաչափերը օրակարգ բերելով, Հայաստանին շահագրգռելու, մոլորեցնելու նպատակով։ Հետևաբար Երևանը պետք է պահանջատեր լինի, որպեսզի արևմուտքը տեր կանգնի տված խոստումներին, դրանց գինն էր նաև Արցախում տեղի ունեցածը, պարտադրելով Ադրբեջանի ստորագրել նոր փաստաթուղթ, որն այլևս անվավեր կդարձնի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, ինչից հնարավորինս ձգտում է խուսափել Բաքուն, ամենկերպ ձգտելով որակարգում պահել Հայաստանի տարածքով միջանցք ստանալու ծրագիրը։ Իսկ որպես միջանկյալ գործիք, Հայաստանի արտաքին քաղաքականության համար պատասխանատու պաշտոնյաներից որևէ մեկը իր ընթացիկ հարցազրույցներից մեկում կարող է ողջունել Ադրբեջան-Իրան ենթակառուցվածքային նոր նախագծերը, հույս հայտնելով, որ այդ կերպ վերջապես կփակվի բազմաշերտ ու անորոշ տարամեկնաբանությունների միջոցով այդքան չարչկված Զանգեզուրի միջանցքի թեման, իսկ տարածաշրջանում խաղաղության հաստատումից հետո ինքնիշխանության, հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա տարածաշրջանի բոլոր ճանապարհները բաց կլինեն բոլորի համար։ Արմեն Պետրոսյան։ Դավիթ Ղամբարյանը գրում է. Անընդհատ խոսում ենք Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու մասին, որն այդպես էլ տեղի չունենում։ Իրանի և Հյուսիսային Կորեայի օրինակը ցույց է տալիս, որ խիստ պատժամիջոցների տակ գտնվող մեղմ ասած ոչ դեմոկրատական երկրների ժողովուրդները ավելի են համախմբվում իրենց իշխանությունների շուրջը և լուրջ հաջողություններ են գրանցում։ 50 տարի պատժամիջոցների տակ գտնվող և արտաքին աշխարհից գրեթե մեկուսացված Իրանը կարողացել է հզոր անօթաչու թռչող սարքեր ստեղծել ու արտադրել, յուրացնել ուրանը հարստացնելու տեխնոլոգիան, որից 15 պակաս միջուկային զենք ստեղծելն է։
Պարզվում է, որ պատժամիջոցների տակ գտնվող Իրանը կարողացել է այնպիսի հզոր բանակ ստեղծել, որից նույնիսկ հզորներն են զգուշանում։ Կորեան նույնպես ձեռները ծալած չի նստել, որն արդեն հերահար հրթիռներ ունի եւ որ ամենակարևորն է՝ միջուկային մարտակղղիկներ է արտադրում։ Բանակի կարգապահության մասին էլ չեմ խոսում, այնպես որ պատժամիջոցները կարող են վնասել, միևնույն ժամանակ նպաստել, որ դրանց տակ հայտնված երկիրը այնպիսի հաջողություններ արձանագրի, որին չէր կարող հասնել, երբ որ պատժամիջոցների տակ չէր։ Իմ կարծիքով Ադրբեջանի դեմ պետք է շատ ավելի խիստ միջոցներ ձեռնարկել։ ՄԱԿ-ի քրեական դատարանը պետք է Ալիևի դեմ որպես պատերազմի հանցագործ մարդասպանի քրեական գործ հարուցել եւ հասնել նրան, որ միջազգային դատարանը այդ մոլագարի հանդեպ անի այն, ինչ որ Պուտինի դեպքում է արել, որպեսզի Ալիևը նույնպես չհամարցակվի իրեն կեղտոտ քիթը բունկերից դուրս հանել։ Դավիթ Ղամբարյան։ Թե ինչպես նենգության ու դավադրության տիպար Պուտինին հենց ոտքի վրա գցեց նույնպես նենգության ու դավադրության տիպար Ռոբերտ Քոչարյանը։ Տեսնելով, որ այլևս անհնար է մարդկանց դուրս բերել փողոց, որ այլևս ոչ մի սուտ նենգություն ու դավադրություն չի ազդում ժողովրդի անդրդվելության վրա, նրանց կողմից սեփական երկրի անկախության հավատարմության վրա, Ղարաբաղցի դավադիրը դիմում է Պուտինին, թե լավ կլինի օգտագործել պահը եւ այդ 120 000 հայերին Ղարաբաղից տարհանել Հայաստան, ստեղծել քաոսային սուր իրավիճակ։ Մի կողմից այդ բռնի տեղահանվածները, որոնք սովից ու տարապալից վիճակից հետո հայտնվելով նաև անօթևան վիճակում, նրանց այդ վիճակից կատաղած նաև տեղացիների մի հոտ զանգվածի ոտքի կանգնելը, անմիջապես պատճառ կդառնա իշխանափոխության, այն ինչին երազում եւ ձգտում էր նաև Պուտինը։ Ու անմիջապես մի քանի օրվա մեջ կազմակերպվեց Ղարաբաղի ամբողջական իշխանափոխություն, որոնք պատրաստ էին ստորագրել ցանկացած թղթի տակ, միայն թե Հայաստանում կատարվի իշխանափոխություն։ Առանց որևէ նախաբանի սկսվեց տարհանման պրոցեսը, մտածելով, որ նման ներհոսքին անպատրաստ Հայաստանում բունտը անխուսափելի կլինի, ու մնացին ապշահար։ Հայաստանում ակնթարթորեն բոլոր պետական ինստիտուտները սկսեցին գործել ամենաճշգրիտ ժամացույցի նման, ընդունել, ապահովել նախնական սննդով, ջրով, դեղորայքով, առաջին բուժօգնությամբ, տեղաբաշխմամբ, կացարանով, միանվագ և կոմունալ ծախսերի դրամական օգնությամբ, երեխաների ուսուցման շարունակելության կազմակերպմամբ, դասագրքերով ապահովվածությամբ, առողջապահության խնդիրների կազմակերպում եւ այլն եւ այլն։ Արևմտյան արժեքներ կրող եւ ոչ մի երկիր երեք օրվա մեջ այդպիսի ներհոսքին չէր կարող այդպես կազմակերպված դիմակայել։ Ու Հայաստանը դիմակայեց, ու ոչ ոք փողոց դուրս չեկավ, ու իշխանափոխություն տեղի չունեցավ։ Փոխարենը Ռուսաստանի խաղապահ ուժերը դարձան լրիվ ավելորդություն եւ տարածաշրջանից դուրս գալու ենթակա ապրանք։ Սա արդեն մեծ հարված էր Ռուսաստանին։ Պուտինը սա չի ներելու։ Եթե 5 տարուց ավել այդ ելուզակին հանդրժում էր Նիկոլ Փաշինյանը, Պուտինի համար նա Պրիգոժինից լավ տղա չէ, իր բոլոր հետևանքներով հանդերձ։ Տիգրան Սիմոնյան։